Բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե գինու դիցաբանություն։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Կոմոր հաղորդումն է, մեկ անգամ եվս, բարի երեկո արգելի հեռուստադիտող և արգելի հանդիսատես։ Ես տեղեկացնեմ, որ կանխիկ հումորը դա մի վայր է, որտեղ դուք կարող եք կանխիկացնել ձեր հումորը։ Դրա համար եկեք այստեղ հրավիրենք մեր Change-ի աշխատողներին, Գարիկին և Հայկին։ Ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Դու։ Լավ, շնորհակալություն։ Գիտեք ինչ հետաքրքրում ինձ, արդեն 2 ամիս է հեռարձակվում է մեր հաղորդումը, հետաքրքիր է որ մասնակիցը եւ կոնկրետ որ կատակն է, որ շատ է դուր եկել ձեզ։ Ինձ համար ամենահիշվողը մի մասնակից էր, իր անունը Անժելա, անունը եմ անգամ հիշում։ Նա շատ հետաքրքիր, շատ լավ կատակ արեց, կատակը հնչում էր այսպես. շատ հայրենասեր մարդը վերջերս հասկացա, որ էլ չի ձգում։ Իսկ քոնը Գարջան։ Ինձ իմը շատ է տպավորվել Լեոնիդ Պապեի կատակը։ Կատակ երգ է։ Որ երգը։ Մութ ու ցուրտ տարիներին չկար աշխատանք։ Բայց լավ չերկեցիր, որ խնդրենք բոլորով միասին Գարիկը լավ երգի։ Չէ, ինչ լավ է երգը, լավ պետք չի երգել, ինքը կատակ երգ։ Լավ, եկեք Գարիկը եւ Հայկին ուղեկցենք։ Իսկ ես ծանոթացնեմ մեր հաղորդման կանոնների հետ։ Մասնակիցը առաջին փուլի ընթացքում ունի 1 րոպե, եթե ծիծաղեցրեց վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում եթե ծիծաղեցրեց վաստակում է 25000 դրամ։ Երրորդ փուլում եթե ծիծաղեցրեց 50000 դրամ, 4-րդ փուլում 100000 դրամ, 5-րդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի Գարիկին եւ Հայկին միաժամանակ, եթե ծիծաղեցրեց վաստակում է 1 միլիոն դրամ։ Մենք ունենք եւս մեկ կանոն, մասնակիցը ցանկացած փուլի ընթացքում կարող է վերցնել շահազգումարը եւ հեռանալ, այլապես եթե չծիծաղեցրեց, հեռանում է այստեղից առանց ոչ մի բանի։ Պարզ է։ Ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը եւ սկսենք։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Գարիկին եւ Հայկին եւ չեմ թողելու նրանք ժպտան։ Եթե նրանք ժպտացին, ապա մասնակիցը հաղթում է։ Վերջ։ Կարող ենք սկսել։ Գարիկ եւ Հայկ, պատրաստ եք։ Այո։ Դիմավորում եք մեր առաջին մասնակցին, Մովսես Սարգսյան, քաղաք Երևան։ Բարև Մովսես։ Բարև ձեզ։ Բարև Մովսես, ինչպես ես։ Լավ։ Լավ ես, ապրես։ Մովսես, քանի տարեկան ես։ 11։ 11։ Դու նշել ես հարց է եղել, քեզ տվել են որտեղ ես աշխատում այդ հարցը, դու պատասխանել ես աշխատում եմ դպրոցում որպես ֆիզկուլտուրայի դասատու։ Բայց կուզեր լիներ ֆիզկուլտուրայի դասատու։ Այդ դեպքում շարունակենք հարցաթերթիկի պատասխանները, նաև նշել ես դպրոցում ո՞րն է եղել ձեր չսիրած առարկան, պատասխանել ես ֆիզկուլտուրա։ Ասեմ ավելին, ամենավերջում հարց կա ամենաշատը ինչից եք վախենում, պատասխանը ֆիզկուլտուրայի դասատուից։ Ինձ թվում է Մովսեսը, որ իմանա ֆիզկուլտուրայի ուսուցիչը ինչքան փող է ստանում, չի ուզենա էլ դառնա։
այս պոզիտիվ նրբերանգներով սկսենք ձեր ելույթը։ Պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպե Մովսես, սկսեցինք։ Երբեք մի հանեք այն դիմակը, որը ձեր բնական դեմքից լավն է։ Երբ տղամարդն ընտանիքում լուրդեր է տանում, նշանակում է նրա կինը ռեժիսորական մեծ տաղանդ ունի։ Ստոպ։ Մովսես, դու ծիծաղեցրեցիր Հայկին, շնորհավորում եմ եւ հաստատեցիր 5000 դրամ։ Իսկ թվում է կարելի է ծափարել Մովսեսին։ Մովսես, դու հաստատեցիր 5000 դրամ, այսինքն ֆիզկուլտուրայի ուսուցչի 1 ամսվա աշխատավարձը արդեն դու ունես։ Պատրաստ ես մասնակցել 2-րդ փուլին, որտեղ կվաստակես 25000 դրամ։ Այո։ Բայց եթե չծիծաղեցես կկորցնես 5000-ը։ Պատրաստ եմ։ Եկեք Մովսեսին ծափարենք։ Եվ այսպես 2-րդ փուլ եւ 2-րդ 1 րոպեն սկսեցինք։ Հյուրը տանտիրոջ է, ներեցեք ձեր շունը շարունակ ինձ է նայում։ Տանտերը, ոչինչ, ուշադրություն մի դարձրու, նա միշտ այդպես է անում, երբ որևէ մեկը ճաշում է նրա ափսեով։ 67-ամյա Ամալիա տատիկի մահվան պատճառ է դարձել հասակակից պահածոն։ Ծոմ ուգուչ, իմացել ես, վաղոյ կնիգը 6 տղա ունի, 6-ի անունն էլ Օնիգ է։ Լա, հբա ինչ կջոգին իրարից, հայրանուններով։ Փոնին երկար տանջանքներից հետո հասկացավ, որ շապիկը պիտի ներքևից հագնի։ Բալիկ ջանում տղաներ, չգիտեմ, ոնց թե հայրիկի տանունը ինչ է, ասացի չգիտեմ, իսկ մայրիկդ ինչպես է անվանում հայրիկի, դանդալոշ։ Ստոպ, Մովսես չծիծաղեցրեցիր Հայկին եւ Գարիկին, այսինքն հեռանում ես առանց ոչ մի բանի։ Եկեք ծափարենք Մովսեսին, շնորհակալություն հայտնենք եւ ուղեկցենք։ Կային հումորներ, որ ծիծաղելու են, բայց նրանք չծիծաղեցին։ Դե ինչ, դիմավորում ենք մեր մյուս մասնակցին, Խաչատրյան Սպարտակ Քաղաք Աբովյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես փորձեմ կարդալ ինչ է գրել, մի քիչ չեմ հասկանում ձեռագրից, բայց ինձ ուղղեք, եթե սխալ եմ հասկանում։ Որտեղ եք աշխատում, պատասխանել եք Շրկաձոր։ Շուկայում։ Շուկայում։ Նույնն է։ Շրկաձոր։ Այո, համարյա նույն ձև։ Դրա համար խնդրում ինձ ուղղեք, որտեղ ինչ երաժշտություն եք լսում գժոտ ռաբիս։ Այո։ Ռաբիսի այս ուղղությունը առաջի անգամ եմ լսում, դա ինչ որ մի նոր ուղղություն է, թե։ Չէ, դա որ խմած են կնում լսվում է, էլի։ Առաջի տարասը ասեմ, Հայկ ջան։ Ճիշտ ասած, առաջի տարը 7։ Վերջի զանգի կարոտը մնացել։ Հասկացա, ճիշտ է, կրթությունն էր գրած։ Եվ էլի մի բան էլ խնդրում ասեք ինչ անշնակում, ես ոնց կկարդամ, ինձ թվում է տենց չի, որտեղ տենց բառեր չկա։ Ինչ եք անելու շահած գումարով, տիկներս եմ վագելր։ Չէ, Սուրմալույս պարտքերն եմ փագելու։ Սուրմալույս։ Պաստորը, ձեր լեզվով
Ձեր լեզով տիկներս եմ վագեյլր, նշանակում է Սուրմալույս Պարքերն եմ փակելու։ Շատ եմ ափսոսում, որ բոլորը չեն տեսնում ձեր գրվածը։ Շատ, իրոք, հին արաբերենը ավելի Յուգոսլավերենը։ Լավ, շնորհակալություն պատասխանների համար, կարող եք սկսել, երբ որ Ռոբերտը թույլ տա։ Պատրաստ եք Սպարտակ։ Այո։ Հույսով եմ ձեր ելույթը նույնպես ծիծաղելի կլինի։ Սկսեցինք, առաջին փուլ եւ 1 րոպե։ Այս աբանանցի շախմատ կագալուց թագուն ուտումա, թակավորը խալք հետ ապսակվում։ Այս մի րոպեն ենքան ճիշտ է, որ գարիկ ենք փողը տալուց ծրարը հետ չեն ուզում։ Այս դեպ Արսեն Գրիգորյան բռում թափուտում ասում է մնա 4 հատ։ Այս մի րոպեն ենքան լավն է, որ գարիկ ենք ծիծաղալում են, որ այս Սուրմալույս Պարքերը 0 կայնեմ։ Մի հատ ազապտակա ոսկե ձկնիկա բռնում ֆռցնում տենմա, որ որցա հետ ագրգում։ Սենց որ շարունակվի Սուրմալուի պարտքերը հաստատ կմնան։ Սամալյոտի թևի տարբերությունը, առաջի տարբերություն, Սամալյոտի թևերի տակ մազ չի աճում։ Տարբերություն երկրորդ, Սամալյոտի թևերի տակ մաքուր նավթ է քսած, ոչ թե հայկական Ռեքսոնա։ Ձերս մի րոպեն ենքան լավն է գարի ջան, մի հատ բերանդ բացիկ թարթիկ սեֆիտերը չեք։ Ես բլոտ խաղը այնքան շատ եմ սիրում, որ վեշի 4 տուզը դոշից նստած է։ Երկոքի մայթի իրար է ծեծում, հայում, ջարդում, ինչ այս չեն ասում, ես ապան գալիս է գիրանց վրա է վեկալում։ Ես մի րոպեն, որ չլնեի։ Ցավոք, Սպարտակ։ Շնորհակալություն։ Ես շատ եմ ցավում, բայց Սուրմալուի պարտքերը մնացին։ Ծափարենք Սպարտակի եւ ուղեկցենք։ Շնորհակալություն Սպարտակ։ Շնորհակալություն։ Այո, ես գոհ եմ, մի քիչ լարվածություն կար, բայց ոչինչ, մյուս անգամ երևի կստացվի։ Շատ շնորհակալություն ինձ այստեղ բերելու համար, մասնակցության համար։ Պրոստը ժամանակը ոնց որ չհերիքեց, բայց ես շատ համարում եմ, որ կարելի է մինչև 3-4 փուլ հասնել։ Երևի մի քիչ իմեջ կաշկանդվածություն կար, դա է պատճառը, բայց ամենայնտեպս շնորհակալություն։ Եթե հնարավորություն տան, ելի կմասնակցեմ։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Դավիթ Ղազարյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Հետաքրքիր պատասխաններ եք տվել Դավիթ, ինչ կանեք շահած գումարով գնալու եմ Հոլիվուդ, որ Վանդամի հետ նկարահանվեմ ֆիլմում։ Այո։ Իրոք սիրում եք Վանդամին։ Չէ, ֆիլմերը, մարտաֆիլմերն եմ սիրում։ Չէ, մարտաֆիլմերը։ Որ Վանդամի հետ նկարվի, էլի։ Իսկ շատ է ուզում։ Վանդամի ամենաձեր սիրած ֆիլմը ո՞րն է։ Վանդամի Լեգիոները։ Տրուդնի Միշենը սիրում եք, Տրուդնի Միշենը, չէ։ Շատ ծանր ֆիլմ է։ Ծանր։ Ինչ երաժշտություն եք լսում, բոլոր երաժշտությունները միայն լավ իմաստով։ Հա, իմաստով ելնի, էլի։ Հա, երաժշտությունը իմաստուն է, նկատում եք բառերը երևի։ Հա։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն եք հաղացել, դուք պատասխանել եք կակտուսի։ Այո։ Իսկ ինչ եք ասում կակտուսի։ Փշերով, էլի, փշերով էի։ Իսկ ինչ որ տեքստ ունեիք։ Ինչ որ տեքստ ունեիք։ Հա, տեքստի, սա ես եմ եղել գլխավոր դերը, մնացածը ծաղիկներ էին, էլի։ Ձեր ամենասիրված ֆիլմը կամ մուլտֆիլմը պատասխանել եք Կնքահայրը։ Այո։ Առաջինը, երկրորդը թե երրորդը։ Բոլորը, 4-րդն էլ, հələ դուշ չեք։ Բայց Վանդամը չի խաղում այդ ֆիլմը, ոչինչ։ Ոչինչ։ Վանդամը կպարտվի այդ ֆիլմում։ Այսքանն են ձեր պատասխանները, մեկ էլ սիրած մարզաձև Muay boxing։ Այո։ Այդ ուղղակի սկսեցի Մեզ համար Muay է դա թե ինչ բոքսինգ է, բայց Muay մնաց մեզ համար, թե դա ինչ բոքսինգ։ Հայել ենք, էլի։ շատ լավ։ Մենք մեծ սպասումներով Պատրաստ ես Դավիթ։ Այո։ Տրամադրվիր, հիշիր Վանդամին եւ առաջին 1 րոպեն սկսվեց։ Բրազիլիացի ֆուտբոլիստ Կական գնացել է հոկտեմբերյան, քանի որ հոկտեմբերացիները շատ են սիրում Կակային։ Գտնվել է իրական Մայքլ Ջեքսոնը եւ պարզվել է, որ նա իրականում եղել է աղջիկ։ Ալա Բալանիցա ֆիլմից հետո ֆիլմի ռեժիսորը որոշել է նկարանել Զիլինա եւ Հալամուլա ֆիլմերը։ Ես եմ քո մեղրը տեսալովակից հետո շպրոտին շատ անգամներ փորձել են ուտել, շպրոտը ազվ է բացատրել, որ նա իրականում մեղր չէ։
Պարզվել է, որ իրական Միսթր X-ը դեռ չի անել իր դիմակ եւ բնակվում է հոկտեմբերյանում, նա կարողանում է թռնել եւ աչքերից կայծեր բաց թողնել։ Աննա սերիալի ռեժիսորը որոշել է նկարանել Աննա Բարբարա սերիալը։ Ջույսը եւ շփրոտը միավորվել են եւ ստեղծել են համեղ ուտելիքներ Ստոպ, Դավիթ դու վաստակեցիր 5000 դրամ, իդեպ կասեմ վիճելի պահեր, Գարիկը ծիծաղեց, եկեք նայենք Գարիկը ոնց էր դիմանում եւ ես ընդունում եմ որոշում, որ Գարիկը ծիծաղեց, եկեք նայենք։ Վերջին կատակի պահին նայում են Գարիկի դեմքին։ Գարիկը չի գիտակցում դեռ ինչա գալիս էսա։ Սպասում է։ Շարունակեմ։ Ջույսը եկավ։ Շպրոտն էլ եկավ։ Չեմ ծիծաղել ես, փաստ։ Ծիծաղել ես։ Լուրջ նստած էի։ Էդ ես չեմ։ Վերջնական պարտվելու պահանա Գարիկի։ Դավիթ դու վաստակեցիր 5000 դրամ, շնորհավոր ենք Դավիթին։ Շնորհակալություն։ Դավիթ, մասնակցում ես երկրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 25000 դրամ։ Սկսեց։ Եթե չծիծաղեցնես կկորցնես, գիտես 5000 դրամը։ Երկրորդ փուլը սկսեցինք։ Տատիկին ձերբակալել են յոնչա քաշելու ժամանակ։ Մի բարկացիր, կես տվիքս եւ հայհոյելու փոխարեն կասես մանդարին եւ նապաստակ բառերը։ Տատիկը չհասկանալով գուլպա է նվիրել միագուլպա ներկայացման դերասաններին։ Աղջիկն ամանչել է վերցնել Տարոսիկը։ Հանրայդ Նիկոն պայտակ նկարել է 10 ֆիլմ։ Սերցը մագնի տեսալուակից հետո տեսալուակի երջույն ամուսնացել եւ ամուսնալուց հետո նկարանվել է մոյ սերցը բոշն է մագնիտ նոչեն բոլիտ։ Հայաստան Ֆրանսիա խաղի ժամանակ Կարմեն Քարամյանը դեմարդեմ հանդիպելով Զիդանին բռունցքով արվածել է Զիդանի դեմքին, որպեսզի Զիդանը նրան գլխով չարվածի։ Վիոլետա Գրիգորյանն ու Վարամ Սահակյանը միավորվել եւ հրատարակել են Վեճ տանք հայհոյանքներին գիրքը։ Բոլոր սպիտակ մորուքով մարդիկ սապրել են իրենց մորուքները, որպեսզի նրանց ծմեր պապի տեղ չտնեն եւ նվեր չուզեն։ Ստոպ, Դավիթ։ Եկեք ծափարենք Դավիթին, նա չծիծաղեցրեց Գարիկին եւ Այկին եւ հեռանում է առանց ոչ մի բանի։ Ծափարենք եւ ուղեկցեք։ Շնորհակալություն Դավիթ։ Իմ ելույթից շատ գոհ եմ։ Էլի կմասնակցեմ, որ հնարավորություն լինի։ Ինձ թվում է չկարդացի ամենալավերը էլի, որը որ շատ լավն էին իմաստով։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Վիգեն Խաչիկյան, Գյուղ նոր կյանք։ Բարև ձեզ։ Բարև Վիգեն։ Բարև ձեզ։ Եվ այսպես։ Սիրած մարզաձևը ֆուտբոլ, ազատ ինչով եք զբաղվում, երաժշտություն եմ լսում, նվագում եւ հետեւում հումորային բոլոր նախագծերին։ Ուղղակի որ հարցնենք որն եք սիրում, դա գովաստ կլիներ, դրա համար չենք հարցնում։ Ինչ երաժշտություն եք լսում, բացի մուղամ եւ ռեպից, համարյա ամեն ինչ։ Մուղամը եւ ռեպը հավասարացրել եք իրար։ Չէ, ոչ էլ եմ սիրում, ոչ էլ էնի։ Ոչնա։ Լավ, հարցնենք, իսկ որ հումորային հաղորդումն եք սիրում։ Հիմնականում բոլորը, հայկականը սիրում եմ։ Տխրեցրիք մեզ։ Առաջին տեղում վիտամին։ Ճիշտ պատասխանը կլներ վիտամին կամ կարգին սերիալ։ Տխրեցրիք մեզ, ուրախացրիք ինձ։ Եթե ոսկե ձկնիկ բռնեիք, ինչ կցանկանայիք, նայած ձկնիկը եկա թե որց։ Պատասխանել եք դուք։ Ես ուզում եմ պատկերացնեմ թե որց է, որտեղ մնացածը չեմ ուզում պատկերացնել։ Ենթադրենք ոսկե ձկնիկը որց է։ Ինչ կցանկանայիք։ Կարելի էր տալ ոսկերիչի մի հատ լավ բռասլեց ուլեր։
Ոնց որ ասում են, եկեք շարունակենք։ Վերջ Հայկ եւ Գարիկ։ Վիգեն պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ եւ 5000 դրամ սկսեցինք։ Քանի որ քաղաքական հումորն արգելված է, կսկսեմ գյուղականից։ Գյուղացի համբոյտունը կռիվ էր ընկել։ Հարևանները զանգեցին ոստիկանություն։ 10 րոպեից ոստիկանությունը հարբած համբոյին ձերբակալեց տրաֆիկինգի մեղադրանքով։ Միկի Մատենադարան հանձնեց անհասկանալի 5 ձեռագրեր, իսկ բժիշկ Դեղիկյանը շնորհակալ էր իր գրած դեղատոմսերը թան գնահատելու համար։ Փնտրում է 20-ամյա Անին։ Վերջի անգամ նրան տեսել են ուլտրամոթում, փոսը ցածկելից։ Ուլտրամոթի անձնակազմը ներողություն է խնդրում այն տղուց ու ցավակցում կոկորդիլոսի ակվարիումում ձեռքը կորցնելու համար։ Խոստանում են էլ չի կրկնվի։ Արամիկը 10 օրում կարդաց 12 հատոր հանրագիտարանը, պատճառը առաջինից գտած 1000 դրամանոցներ։ Հարբած երիտասարդը 10 րոպեում մի կերպ պետավտոտեսուչին բացատրեց, թե ինքը ում տղան է։ Դասախոսը ձերբակալվեց 50,000 կաշառք վերցնելու պահին, ու նա ներողություն է խնդրել այն ուսանողներից, ումից 100,000 դրամներ էր վերցրել։ Ուլիս Ռեալ խաղի ժամանակ, երբ 15-րդ րոպեին Ուլիսը հաղթում էր 3-0 հաշվով, Ռեալի դարպասապահը մոտեցավ մրցավային։ Ստոպ, շատ երկար կատակ էր։ Չհասցրեցիր կարդալ Վիգեն եւ Հայկ եւ Գարիկը ցույցարեցին։ Շնորհակալություն մասնակցության համար։ Ուղեկցենք, սապանենք եւ ուղեկցենք։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Կիրակի ԿՏՄ կայքը առաջարկում է առանց միջնորդի եւ մատչելի պայմաններով վաճառել ձեր անշարժ գույքը, մեքենան կամ գովազդել ծառայությունը։ Տեղադրելով ձեր հայտարարությունը Կիրակի ԿՏՄ կայքում, որը համարվում է անշարժ գույքի վաճառքի ամենահաճախ այցելվող կայքը Հայաստանում, կարճ ժամանակում կգտնեք ձեր գնորդին։ Ձեր ցանկությամբ Կիրակի ԿՏՄ-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ եւ կատարել բարձրորակ նկարահանումներ։ Ձեր բնակարանը կամ մեքենան առավել գրավիչ ներկայացնելու համար մանրամասների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգահարել 56 61 88 հեռախոսահամարներով։ Այժմ դիմավորենք Կարեն Ավետիսյանին, Քաղաք Երևան։ Բարև Կարեն։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ուրեմն տենց արտահայտություն կա, ես լսել եք երբե արտահայտություն կա կնիկ եմ առնելու, չէ՞։ Հիմա Կարենը այնքան կուլտուրական է, որ ինքը գրել է շահազգոմարով ինչ է կանելու, կնիկ եմ գնելու։ Բայց ուզեց այդ իմաստն է, շերևի ուզեցել ասես, կնիկ եմ անում, ուղղակի կուլտուրական կնիկ եմ գնելու։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, երթում ուտելով, ինչ երաժշտություն եք լսում, ծանր ռոք եւ ռեփ, դպրոցում որն է եղել ձեր սիրած առական ռուսերեն եւ անգլերեն, նապաստակի դերն եք խաղացել, ինչի է դերը ձեզ ընկավ բաժին։ Չգիտեմ։ Չհարցրեցիք։ Այստեղ հետաքրքիր փոքր ժամանակ ինչ էիք իրազում դառնալ, բժիշկ, բայց հիմա рэպեր։ Ինչ պատահեց։ Չգիտեմ, մեծացա փոխեցի կարծիքս։ Հասկացաք որ рэպերները ավելի լավ են բուժում մեր մոտ։ Որովհետև բժշկությունից բան չեմ հասկանում։ Իսկ ռեպից։ Այո։ Կարող եք ռեպ կարդալ։ Այո, բայց ամաչում եմ։ Եթե շատ խնդրենք։ Չէ։ Ամաչելով խնդրենք։ Չէ։ Չէ, լավ։ Լավ, սիրած ֆիլմը James Bond 007 գործակալ է եւ վախենում է պապայի զոնքաչից։ Այո։ Պատրաստ ես Կարեն։ Այո։ Իսկ ոչ միայն դուք, նաև պապան էլ է վախենում։ Պատրաստ ես։ Գենետիկորեն անցել է ձեզ։ Լավ։ Կարենը արդեն պատրաստ է, մենք կարող ենք սկսել առաջին փուլը։ Այո Կարեն։ Այո։ Սկսեցինք։ Տատիկս ու պապիկս էնորմա գնգա պրյանիկներն են հլեուտում։ Տատիկս ու պապիկս ազատ ժամանակ զիլինա է խաղում։ Տատիկս ու պապիկս խաղում էին տունտունիկ։ Տատիկս ու պապիկս պրյանիկ էին ուտում։ Տատիկս ու պապիկս խաղում էին կանխիկ հումոր։ Տատիկս ու պապիկս ռոք լսում։ Տատիկս ու պապիկս փոքր երեխեքի վրա բոցեր էին անում։ Տատիկս ու պապիկս Ստոպ։ Շնորհավորում ենք քեզ Կարեն, դու վաստակեցիր 5000 դրամ։ Եթե սա մտածված էր, արված, շատ հետաքրքիր էր, աշխատեց։ Այո, իրոք աշխատեց։ Կարեն, մասնակցում ես երկրորդ փուլին։ Ոչ։
Իսկ դու էլի կատակներ ուներ տատիկի եւ պապիկի վերաբերյալ։ Ամբողջ տատիկի եւ պապիկի վերաբերյալ են։ Այո։ Վերցնում ես գումարը։ Այո։ Ծափարեն Կարենին։ Հայկից եւ Գարիկից կարող ես վերցնել։ Ծափարեն ուղեկցեն Կարենին։ Երկուսին էլ հեշտ է ծիծաղացնել, որովհետև ինձ համար խնդիրներ չկար։ Եթե շարունակեի շատ հումորներ ունեի, որովհետև տետրիս մեջ գրած էր կեսը։ Դասարանի երեխեքին օգնելով եմ գրել։ Արմեն Զաքարյան գյուղ Մրգաշատ։ Բարի երեկո Արմեն։ Բարև։ Արմեն հետաքրքիր պատասխաններ է տվել, ինչ եք անելու շահած գումարով, նա անկեղծացել է կգնամ տուն։ Այսինքն պետք է շահեք, որ չմնաք այստեղ։ Մենք կաշխատենք այդ ուղղությամբ։ Ինչ երաժշտություն եք լսում ռաբիս։ Բայց սկզբից ռապիս բայով, հետո հասկացա, որ ռաբիս բայով։ Հա, ճիշտ է, ռաբիս, հետո պնջնջել եք բ։ Դպրոցում որ եղած էր ցած առարկան հայոց լեզուն, մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն եք խաղացել 3 խոզուկների։ Միաժամանակ։ Միաժամանակ 3 խոզուկների։ Այո։ Որ խոզուկը ամենալավը ստացվեց։ Նիֆ-նիֆը։ Նիֆ-նիֆը։ Նիֆ-նիֆը, այդքանն էր պատասխաները։ Ամենաշատը ինչից եք վախենում կարիճից։ Մեկ էլ է։ Դա իրականություն է, թե Իրականություն էր։ Լավ, այստեղ հույսով եմ կարիճներ չկան, այնպես որ կարող եք խիզախորեն սկսել ձեր ելույթը։ Պատրաստ ես Արմեն։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն, սկսեցինք։ Մեր դպրոցում արգելվում են ծխելը, այդ պատճառով մենք ծամոն ենք ծամում, որ կանխենք ծխախոտի հոտը։ Մեր դպրոցը այնքան վատնա, որ վերջի զանգին տնօրենը տեսավ, որ չենք խնդում, 2 տարի էլ ավելացրեց։ Արթուրիկը Ծաղկաձորի արշավից հետո բացեց իր ռենտգենի նկարների ցուցահանդեսը։ Ինձ թվում է, որ վարժ կարդար չէր խանգարի։ Մենակ հայ տղենա, որ Օդնոյում նկար չունեցող աղջկան գրում է բարև գեղեցկուի։ Արտո Թունջ Բոյաջյանը կոկորտը ողողելուց հետո գրել է նոր երգ։ Մի սպանեք ձեր տան մոծակներին, քանի որ նրանց երակներում ձեր այրումն է օսում։ Գրքոտ փիղը։ Ստոպ, Արմեն չծաղեցեց իր հայկին եւ Գարիկի, եկեք ծափարենք եւ Արմենին ուղեկցենք, ավելի բարձր։ Ես իմ ելույթից գոհ եմ։ Դե դժվար էր նրանց ծիծաղացնել դրա համար։ Էլի կային հումորներ, բայց ժամանակը շերիքեց պարտվեցի։ Դիմավորում ենք մեր մյուս մասնակիցներին՝ Շարոյան Հայկ եւ Արսեն Կարապետյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ տղաներ։ Ձեր դուետը անվանում ունի։ Այո։ Եվ Հա։ Ինչպես։ Հա։ Դուետ հա։ Այո, այսինքն։ Հայկ Արսեն, հա, հասկանալի է։ Որտեվ հակառակը կներ ահ, այդքան ճիշտ եք մտածել։ Եվ այսպես Հայկը նշել է, որ ինչ երաժշտություն եք լսում, նշել է ռաբիս երաժշտություն։ Հայկ ջան։ Ինչու։ Հայկը դու ես։ Այո։ Հասկանալի է։ Իսկ այդ պատասխանից արդեն հետևում մնացած պատասխանները ազատ ժամանակ ինչով եք զբաղվում դիվան եմ քշում, այն պատասխանից հետո ես չեմ զարմանում, հետո հետևում ես պատասխանը ինչ եք անելու շահած գումարով, ախրանիկ եմ վարձելու, էլի չեմ զարմանում, քանի որ առաջի պատասխանը ասացի բոլորդ լսեցիք։ Ի տարբերություն Հայկի, Արսենը նշել է, որ լսում է ռեփ, այո,
եւ շարունակում է ըստ դրա, սիրած մարզաձևը կարատե, ազատ ժամանակ զբաղվում, համակարգիչ եմ խաղում։ Տեսնում եք երաժշտությունը ինչ եք անելու շատ գումարով ծախսելու եմ։ Իրականում երաժշտությունը շատ մեծ ազդեցություն է թողնում ձեր վրա, կողմնորոշվեք ինչ պետք է լսել, իսկ հիմա արդեն կարող եք Ես ավելացնեմ, սա իդեպ միակ դեպքն է, որ չես կարող ասել, ասա ընկերդ ով է, ասեմ ով ես դու։ Չի համապատասխանում։ Երկու պատրաստ եք։ Այո։ Վստահ։ Առաջին փուլ եւ 1 րոպե սկսեցինք։ Մի մարդու հարցնում են ձեր մոտ մամուլի ազատությունը ոնց ասում է, դե երբ պապուլը տունը չի լինում, մամուլը լավ էլ ազատ է։ Մեկին ոստիկանը կանգնացնում է, ասում է խմատես, ասում է մի օր չեղավ հարցնը սովատես։ Մի մարդ պամպես։ Շնորհավոր տղաներ, դուք վաստակեցիք 2500 դրամ։ Այսինքն 5000 դրամ։ Շնորհավոր ենք տղաներին։ Հայկ մի քիչ ուշացումով ծիծաղեցիր։ Հասկացա, որ հիշում եմ այդ կատակը, բայց միջևեր չհիշեցի, որտեղից եմ հիշում եւ ծիծաղեցի։ Այո, տղաներ, պատրաստ եք մասնակցել 2-րդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000 դրամը։ Պատրաստ ենք։ Իսկ եթե ծիծաղեցնեք, ինչքան կվաստակեք։ 25000 դրամ։ Այո, 2-րդ փուլ եւ 2-րդ 1 րոպեն, սկսեցինք։ Մի մարդ պամպերսի խանութ է բացում, վրան գրում է առաքումն ու տեղադրում անվճար։ Մի մարդ յաշիկով հաղոքսանի տակ գնում է, խփմածառին յաշիկը դերց ընկնում է։ Մի գեշկին իրան հայելու մեջ նայում է ու ասում է մարդու ստեղ նայսել ալ է իրան շատ։ Մենակ հայեր տղեկն է, որ ձվածեղից բացի ուրիշ բան չեն կարող սարքեն։ Մի մարդու ասում ենք ընգատ հետ ոնց ես, ասում է ես լավ եմ, դու լավ ես։ Մենակ հայերն է, որ հյուրին ճանապարհից մեկ ժամ էլ միջանցքում են կանգնում։ Մի մարդ գնում է Ամերիկա, ասում է ինչ զարգացած երկիր է, սաղ անգլերեն է խոսում։ Մենակ հայերը կարող են կերուն ստուգելու համար թազասայթ բացեն, խոսացնել տենան խոսում է, թե չէ։ Մի մարդու հարցնում են որն է սիրածը չորը, ասում է տեղաշորը։ Մենակ հայերը տան համարից զանգում են ձեռի երողսին, որ բոնուս գա։ Մի մարդ ոսկեձը։ Ստոպ, տղաներ, չծիծաղեցրեցիք Հայկին եւ Գարիկին, նրանք մինչեւ վերջին վարկյանը դիմացան եւ եկեք ծափարենք եւ ուղեկցենք տղաներին եւ շնորհակալություն մասնակցության համար։ Այո, մենք մեր ելույթից գորենք եւ շատ ուրախ էինք, որ մասնակցեցինք։ Խորհուրդ կտամ, որ չլարվեն եւ լավ հումորներ ունենան, որ ծիծաղացնեն։ Դիմավորեք Էդգար Եղիազարյան, գյուղ Արբաթ։ Բարև Էդգար։ Բարև ձեզ պատասխանեց Էդգարի մյուս պատասխանը։ Ասում է հարցն է ինչու ես այդպես գրել, բայց որ ասած բարև ձեզ զգացի։ Ուրեմն որտեղ եք աշխատում, Տիգրանը պատասխանել է Էդգարը ներողություն, պատասխանել է չենք աշխատում։ Չենք։ Ինչ եք անելու շահած գումարով, նայած ինչքան կվաստակեմ, շատ ճիշտ։ Սիրած մարզաձևում շամար զբաղվում ես։ Ոչ։ Սիրում ես։ Պլակատներ ունես շամարտի բան, դիսկերը։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել, պապուս։ Կպատմես, ինչպես եղավ, որ պապուտ դերը քեզ ընկավ։ Ու ոչ ուրիշին ձեր դասանից, մանկապարտեզից։ Մորի պահով էլի։ Հասկացա։ Դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան եղավ։ Շնորհակալություն պատասխանների համար։ Այժմ կարող ենք տեսնել ինչ եք պատրաստ ես Էդգար։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն սկսեցինք։ Ուշադրություն, լավմաջանություն շտապ պահանջվում է կատվի որսորդներ։ Վաճառվում է 80 թվականի պազիկ ավտոմեքենա, բայց սա դեռ ամենը չէ։ Գնելով 1 պազիկ դուք կստանաք 2 տազիկ անվճար։ Մի գրեք մեր հեռախոսահամարները, պարզապես հիշեք այն 248 329 728։ Մի գրեք մեր հեռախոսահամարները, պարզապես հիշեք այն, բայց նավսակի կարակ գրեք։
հումորային բառակապակցություններ, անչափահաս տառականը, սպարծիվկով մեղուն, ալկաշ գործը, ճարպոտ կմախքը, լկստված նասկին, էկզոտիկ ուլը, Stop, Էդգար, դու վաստակեցիր 5,000 դրամ, 5,000 դրամ, իդեպ շատ հետաքրքիր էր, Գարիկ, կարող ես դու էլ հումորային ինչ-որ բառակապակցություն ասել։ Հարուստ ուսուցիչը։ Ես կարող եմ ասել, որովհետև մեր բակում մի տղա կար, մեր ընկերներից մանկության, որը միշտ ամեն օր դուրս էր գալիս բակ, հա, իջնում էր բակ եւ մոտ մի 10 հատ շատ ուժեղ ասում էր, ամենայիմ հիշվածներից մոտ 3-4 տարեկան բակերով հարսը։ Այն ժամանակ շատ ծիծաղալու էր դա, հիմա շատացել են բակերով հարսերը։ Էդգար, մռութ շլանգը, մռութ շլանգը, Էդգար, դու վաստակեցիր 5,000 դրամ, շնորհավորում եմ, պատրաստ ես մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կվաստակես 25,000 դրամ։ Ոչ։ Ես հիմա հակառակն եմ համոզում, հաստատ։ Հաստատ ոչ։ Վերցնում ես գումարը։ Խնդրեմ, Հայկից եւ Գարիկից կարող ես վերցնել գումարը, եք ծափարենք Էդգարին։ Ոչ, շատ հումորներ չունեի, դրա համար չմասնակցեցի։ Այսօր այսքանը, բայց միայն այսօր, քանի որ կանխիկ հումոր հաղորդումը միշտ կա եւ լինելու է, դուք ամեն վարքյան կարող եք գալ գրանցվել եւ մասնակցեք կանխիկ հումոր հաղորդմանը, հարգելի հանդիսատես, դուք նաեւ նույնպես կարող եք գալ եւ գրանցվել։ Այօրինակ պատահական մարդ ընտրեմ, այօրինակ դու տղա ջան, 1 րոպե գաս, խնդրեմ ծափարենք, ինձ թվում է ցանկացած մարդ կարող է գալ, ինչպես է անունդ Գևորգ, Գևորգ ջան, Ցանկանում ես մասնակցել, ցանկանում ես փող վաստակել, արի կանխիկ հումոր և կվաստակես, եթերում է կանխիկ հումորը, կհանդիպենք մյուս շաբաթ։ Բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե գինու դիցաբանություն։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչև 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչև 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։